Նորին Սուրբ Օծություն Տերտեր Գարեգին II Ամենայն Հայոց Կաթողիկոսը Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու Գերագույն Հոգևոր Խորհրդի, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի միաբանության և հավատավոր ժողովրդի անունից ցավակցագիր է հղել Համայն Վրաստանի Կաթողիկոս Պատրիարք Նորին Սրբություն Իլյա II-ի վախճանման առիթով, որում ասվում է. Նորին Սրբություն Իլյա II Կաթողիկոս Պատրիարքի բազմամյա հովվապետական ծառայության ընթացքը վկայություն եղավ հավատքի ամրության ու հոգևոր նվիրյալ առաջնորդության։ Նրա հովվապետությունը նշանավորվեց Վրաստանում հոգևոր կյանքի վերազարթոնքով, եկեղեցական կյանքի զորացմամբ և աշխուժացմամբ։ Դժվարին ժամանակներում երջանկահիշատակ պատրիարքը հայրական իմաստությամբ և սիրով առաջնորդեց իր հավատավոր հոտը, հաստատուն պահելով վրաց Սուրբ Եկեղեցու առաքելությունը, ասված է Ամենայն Հայոց Կաթողիկոսի ցավակցագրում։ Վեհափառ Հայրապետն Ամենակալ Տիրոջ մխիթարությունն է հայցել վրաց ուղղափառ եկեղեցու հոգևորականությանն ու վրաց սգակիր բարեկամ ժողովրդին, մաղթելով, որ Նորին Սրբության հիշատակը միշտ վառ մնա հավատավոր իր զավակների սրտերում և ներշնչման աղբյուր դառնա գալիք սերունդների համար։